Շատ դարդարոց բան չէ, որ տեղական ընտրություններում, հետ հեղափոխական երկրներում պետական իշխանության մեջ իշխող քաղաքական ուժը կարող է պարտվել և ամենևին էլ սպասելի չէր, որ պիտի քաղաքացիական պայմանագիրը համայնքներում նույնպես ստանա 50-60-70%, որովհետև տեղական իշխանությունները համայնքներում բնակիչներին անհամեմատ ավելի մոտ գտնվող իշխանավորներ են, հարց լուծողներ են տարբեր խնդիրների պարագայում, քան թե պետական իշխանության մարմինը կամ մարդը կամ պատգամավորը, որը սովորաբար հեռվում է նստում, Երևանում է նստում և համայնքային խնդիրներին թեպետ ծանոթ է, բայց լուծման անմիջականորեն գրեթե չի մասնակցում։ Սա մեկ։ Մյուս պատճառը տեղերում, այդ թվում նաև Գյումրիում, տեղական իշխանությունների վերարտադրման կամ վերընտրման այն է, որ տեղական իշխանությունները, գործող իշխանությունները մշտապես տիրապետում են իրենց վարչական ռեսուրսին, առանց քրեական ենթատեքստի։ Օրինակ Գյումրիում 58 հոակները համայնքապետարանի աշխատակազմի հետ մոտավորապես 1820-1840 հոգի են, այդքան ընտանիք, եթե բազմապատկում եք 3-4 քվեով, ստացվում է մոտ 8-9-10,000 քվե, որոնց ճնշող մեծամասնությունը հակված է պահպանել իրենց ընտանիքի անդամի աշխատատեղը համայնքային որևէ հիմնարկում, մանկապարտեզի տնօրեն, դաստիարակչուհի, գրադարանավար, սպորտ դպրոց, մարզիչ, համայնքապետարանի աշխատող և պահպանողականությունից զարմանալ չարժե, ասենք իրենց համար նոր գաղափարները կամ հեղափոխական փոփոխությունների մտքերը որպես կանոն մերժելի են, գոնե սպես մնալ լավ է, մոտավորապես այս հայեցակարգի համատեքստում համայնքներում համայնքապետական հիմնարկներ և համայնքապետարանի աշխատողները մեծ ամասամբ քվեարկում են գործող իշխանության օգտին, մի կողմից երախտիք հայտնելով, մյուս կողմից շնորհակալություն, մյուս կողմից ակնկալելով, որ իրենց դիրքերը կպահպանվի, և եթե հաղթում է տեղական իշխանությունը և վերընտրվում է, իսկապես աշխատակազմի լայն, աշխատակազմի դիրքերը պահպանվում են։ Երկու կարևոր հանգամանքը ես ասացի, երրորդը իհարկե նաև Քարոզարշավի համար ծախսված փողերն են, որոնք անհամեմատ մեծ էին, Գյումրու դեպքում երկու քաղաքական ուժ անհամեմատ մեծ ֆինանսական միջոցներ է ծախսել Քարոզարշավի համար, քան մյուս 8 քաղաքական ուժերը միասին վերցրած, խոսքը Պալասանյան Տաշին կուսակցության և իհարկե քաղաքացիական պայմանագիր ուժի մասին է, դա հեշտությամբ կարելի էր ստուգել, հիմա էլ կարելի է ստուգել, պաստառներն են, քարոզչական եթերաժամանակներն են և զանազան գովազդային քաղաքական գովազդի նյութերն են։ Ահա այս ամբողջի հանրագումարում մի կողմից պետական իշխանության գերիշխող ուժը ունեցավ մեծ քվե, երկրորդ տեղը բռնեց և առաջին տեղում վերընտրվեց կամ վերարտադրվեց քաղաքային եղած իշխանությունը։ Սրանք օբյեկտիվ արդյունքներ են, քրեական տարժեր առայժմ չենք նկատել, որ եղած լինի այդ ընտրակաշարք, ուղիղ, փող, բաժանել, ես կոմ ենքոմ, այն ինչ-որ տեղեր ունենում նախկինում, դրանք այս անգամ չեն նկատվել։ Ինչ ունենք անցել է ընտրություններից գրեթե 100 օր, 102-3 օր կամ քաղաքապետի ընտրվելուց արդեն ուղիղ 3 ամիս, խոշոր հաշվով արմատական զգալի, շոշափելի, ազդեցիկ փոփոխություններ չկան և դատելով հնգամյա զարգացման ծրագրից ինչ-որ զգալի փոփոխություններ չեն նախատեսվում։ Բոլոր այն միջազգային աջակցությամբ իրականացվող ծրագրերը, որոնք արվում էին մինչ այդ և պիտի շարունակվեին այս ընթացքում, պիտի շարունակվեն այն ակնկալիքով, որ դրանք չեն խոտանվի, մարդավարի կարվեն և այդ ծրագրերը չեն դադարեցվի, այսինքն ճանապարհաշինությունն է, գիշերային լուսավորություն և էլի մի քանի հարակից բաներ, և ընտրությունների ժամանակ ու դրանից առաջ էլ է բազմիցս ասվել, կոնե ես ասել եմ, որ դա կապ չունի
այն հանգամանքի հետ, թե ով կընդրվի, դրանք միևնույն է պիտի շարունակվեն, իհարկե պայմանով, որ դրանք մարդավարի իրականացվեն։ Չկայացած քաղաքական դաշտերով երկրներում, նաև պետական մակարդակում, եթե քաղաքական ուժերը չեն կայացած, ինչպես օրինակ Հայաստանում, կոալիցիաները լինում են շատ ավելի ձևական, քան թե պովանդակային։ Այսինքն պայմանականորեն, եթե մեկը ստարել ենք 30%, մյուսը 25%, և պարզե, որ առանձին չենք կարող քաղաքային իշխանություն ձևավորել, գործադիր իշխանություն, պիտի բանակցենք իրար հետ կամ ուրիշ քաղաքական ուժերի հետ, որպեսզի ընդհանուր հայտարարիքանք կոալիցիոն համաձայնության շուրջ։ Դա քաղաքագիտական տեսանկյունից ենթադրում է երկուսի գաղափարների համադրում, ընդհանրությունների զատում և սկզբունքային տարբերությունների զատում նույնպես, կողքի տնելու հեռանկարով։ Դե եթե մեկը օրինակ պատկերացնում է, որ շների հարցի լուծումը ապաստարանների միջոցով է լինելու, այն մյուսը ասում է, որ չէ, այդ հարցը չպիտի լուծվի, որտեղ մենք ապաստարանի փող չունենք, շներին էլ ոչինչ հասնել չի կարելի, ոչ մեկը դա չի ասում, ենթադրենք, հասկանալի է, որ կոալիցիոն համաձայնության գալու ժամանակ պիտի քննարկվեն բոլոր այդ տեսակարծերը, այդ թվում այդ հարցը։ Եվ եթե այդ հարցի շուրջ ընդհանուր հայտարարի չեն գալիս, այդ հարցը կորում է, դրվում է կողքի և ժողովրդին ասում է, գիտեք, ես ուզում էի, որ շների հարցը ապաստարանով լուծվի, ինչպես օրինակ ԿՊ-ն էր ասում։ Իսկ մյուս կողմը այդ լուծումը արդյունավետ չի համարում, թանկ է համարում, շները մնում են թափառելու։ Այսինքն մյուս կողմի գաղափարն է հաղթում ըստ էության, էլի։ Եվ չկայացած քաղաքական դաշտերով երկրներում կոալիցիոն համաձայնությունները հաճախ լինում են ձևական, քան թե ծրագրային։ Ժամանակ է պետք, տարիներ, գուցե 5-10-20 տարի, որպեսզի այդ կոալիցիոն համաձայնությունները, որոնց համար մեր երկրի օրենքներով առայժմ 7-10 օր կա, լավ չեմ հիշում 10 օր է, ինչքան է, այդ ընթացքում կարողանան իսկապես հանգամանալից քննարկել, թե որի ծրագրում ինչ կա, մյուսի ծրագրում ինչ կա, որտեղ են դրանք համադրվում, եթե իհարկե երկուսն էլ ծրագիր ունեն, հա, ոչ թե ես սիրում եմ իմ քաղաքը կամ ես սիրում եմ իմ համայնքը ու պարզ, հա, եւ այդ ծրագրերի միջից իսկապես ընդհանուր հայտարարի բերեն հասկանան, ասեն, այո, մենք թեպետ տարակարծիք ենք այս 25% հարցերի շուրջ, բայց համակարծիք ենք 70%-ի շուրջ, եւ ահա մեր կոալիցիոն համաձայնագրի մեջ տեղ է գտնում մեր խմբագրված անելիքը։ Մեր նախնականը անել չենք կարող, որովհետեւ մենք չենք ստացել բացարձակ մեծամասնությունը։ Գյումրու դեպքում եւ ելի մի շարք ուրիշ համայնքների դեպքում դա տեղի չի ունեցել։ Գաղափարական քննարկում, ծրագրային, որը հետո պիտի տեղ գտնի համայնքի զարգացման հնգամյան ծրագրի մեջ, դա ցավոք տեղի չի ունեցել եւ տեղի ունենում այն, ինչ եղել է նախկինում, այսինքն իներցիոն կառավարում է տեղի ունենում։ Առայժմ ես չեմ նկատում քաղաքային ծանր խնդիրների լուծման շուրջ հնգամյա զարգացման ծրագրի մեջ չեն երևում լուծումները, օրինակ գերեզմանոցների հարցը ինչ է լինելու, ճամփի պերանին սարկվող սարկված յուրաքանչյուր գերեզման քրեական գործ է։ Դա շատ նման է տասնամյա ճակերտավոր հնգամյա զարգացման ծրագրի, որի 5 տարին եղել է, մյուս 5 տարին էլ շարունակվելու է։ Այսինքն դա սկզբունքորեն չի տարբերվում նախկինում եղած հնգամյա եւ դրանից ավելի վաղ եղած։ Ինչ է կարծում, որ պիտի տարբերվի։ Որովհետեւ քաղաքն ունի շատ ծանր մարտահրավերներ, որոնց լուծումները դրանց մեջ պիտի երևային։ Դրանց մեջ 18-ին հեղափոխությունը դեր չէ, հեղափոխությունը այս իմաստով շատ մեծ ազդեցություն չպիտի ունենար։ Եթե մենք խոսում ենք բարեխիղճ համայնքային իշխանությունից կամ կոնե չկորումպացված քաղաքային իշխանությունից, ինչպես Գյումրիում մերն է, առայժմ ես չունեմ իրենց այս նոր իշխանության կորումպացված լինելու ապացույցներ, պիտի առաջնորդվենք ողջամտության կանխավարկածով, այսինքն մարդը ընտրվել է, մտել է իր լիազորությունների մեջ, մինչև ընդրվելը ասել է, որ գիտի քաղաքի խնդիրները որոնք են, ասել է, որ պատրաստվում է դրանք լուծել, մեկը մի կերպ է տեսել դա, մյուսը այլ կերպ է տեսել այդ լուծումները, և հիմա այդ լուծումները պիտի առաջարկվեն։ Մի քանի նորություններ հնգամյա զարգացման ծրագրի մեջ կան, հասարակական զուգարանների կառուցում, հա, բայց դրանք արմատական խնդիրների լուծումները չեն, 1-2 թանգարանի գաղապար կա գրված այնտեղ։ Կարելի է իհարկե նաև հակաճառել, ասել, թե համայնքի բյուջեն փոքր է, ես ունենք, ես կարող ենք անել,
Ես իհարկե վստահ եմ, որ կարելի էր անհամեմատ կատարելագործված եւ հավակնոտ հնգամիազարգացման ծրագիր ունենալ։ Դրա խաթեր երևի թե մեկ շաբաթ ես աշխատել եմ հնգամիազարգացման ծրագրի հրապարակված նախագծի վրա, իմ առաջարկություններն եմ մշակել, մոտավորապես 40 րոպե ելույթ եմ ունեցել եւ մանրամասն բացատրել եմ, թե ինչ ինչպես արժե անել, ինչ եմ առաջարկում անել, ինչ արժե ավելացնել։ 3 թանգարան է բացվելու, կառուցվելու, մեկը կարելի է չանել, դրա փոխարեն այսինչ բանը անել, եւ այդ փաթեթը գրավոր ուղարկվել է համայնքապետարան, հրապարակվել է առաջարկություն, եւ դրանից երևի 1-2 մանր բաներ են տեղ գտել, բայց իշխանությունը լեգիտիմ է, այսպես ասած։ Այսինքն ժողովուրդը ընտրել է իր կամքով իշխանություն, եւ ինչ անում է իշխանությունը, ժողովրդի կամքով է անում եւ տեղն է ժողովրդին, լավ իմաստով, հա, ասենք քո ընտրած իշխանությունը անում է այն, ինչ ինքը ճիշտ է գտնում, եւ դա արդար է։ Հիմա եթե 1 տարի հետո, 5 տարի հետո, 4 տարի հետո ետնայինք նախընտրական ծրագրերին տարբեր քաղաքական ուժերի, քաղաքի վիճակի փոփոխությունը փորձենք ստուգել, ինչպես է տեղի ունեցել, դրա առաջին պատասխանատուն ընդրողն է, ուրիշ որևէ, եթե ընդրությունները չեն կեղծվել, մեր դեպքում չեն կեղծվել։ Տարբեր այդ բանակցությունների ընթացքում տարբեր փոսակցություններ կան, որ հնարավոր է կոմպրոմատներ օգտագործել, քաղաքացիական պայմանագրի ճնշումներ կան, որպեսզի հնարավոր լինի շատ ներկայացված լինի գուցեսպես կանխատեսումների բանի ժամից, սակայն հավատում ենք, որ իսկապես ճնշումներ անցվել են, որպեսզի պատճաշներ գրավածությունը հավատալ չհավատալ վայել չէ մեզ ասել, հա, բայց ունեցած քվեների պարագայում ինձ համար զարմանալի էր, որ տեղակալների 2 պաշտոնները տրվեցին քաղաքացիական պայմանագրին։ Այդ բաժնի վարիչների մասին էլ կարելի է խոսել, իհարկե, բաժինների պետերի։ Բայց ես կարծում եի, որ նման կոալիցիայի դեպքում, երբ 36% կարծեմ տարել էր Պալասանյան Տաշինքը, 29%, եթե չեմ սխալվում, ստացել էր ԿՊ-ն, կարող էր այդպիսի մեծ շռայլություն թույլ չտալ իրեն Պալասանյան Տաշինքը եւ այդ 2 տեղակալի պաշտոնը չտար, բայց այնուամենայնիվ բանակցողներն են որոշում։ Ես չգիտեմ այնտեղ ինչով են առաջնորդվել, ինչ շահերով են առաջնորդվել։ Ժամանակը ցույց կտա, այդ շահերը եղել են համայնքի շահերը, թե եղել են անձնական շահեր։ Հիշում եք, որ այդ պահին նաև 1-2 քրեական գործերով մի քանի քաղաքապետարանի, մի քանի աշխատողներ էին կալանավորված, եւ կասկածներ կային, որ կախված կոալիցիոն բանակցությունը, իրենք դա կոալիցիա չեն էլ համարում, բայց դա կոալիցիա է ըստ էության, քաղաքագիտական իմաստով կոալիցիա է այնուամենայնիվ, կասկածներ կային, որ կախված կոալիցիոն բանակցությունների արդյունքներից այդ քրեական գործերի ճակատագրերը կարող են այս կամ այն կերպ դասավորվել։ Ի դեպ, այն ժամանակ էլ բոլոր կողմերին հայտնի էր, որ եթե որևէ մեկը չի կոալիցվում, ընտրական օրենսգրքի սահմանած համապատասխան դրույթով կարող էր հարաբերական մեծամասնությամբ ընտրվել համայնքապետ նույն Պալասանյան Տաշինքից։ ԿՊ-ի հետ կոալիցվելուց հրաժարվելու մասին հայտարարել էին 2 և 4 մանդատ ունեցող քաղաքական ուժերից մի քանիսը, եւ այն մնացածը, եթե միավորվում էին ԿՊ-ին, իրենց մանդատներով չէին կարողանալու ունենալ հարաբերական մեծամասնություն։ Եթե չէին կոալիցվում, առաջին փուլում ոչ ոք չէր ստանում ցայների բացարձակ մեծամասնությունը, երկրորդ փուլում քվեարկվում էին 2 առավելագույն քվեներ ստացածը, եւ եթե չէր ստացվում, արդեն հարաբերական մեծամասնությամբ, բայց 2 քաղաքական ուժերը որոշեցին միավորել իրենց քվեները եւ կոալիցիոն կառավարմամբ առաջ տանել քաղաքը։ Օրինակ կարելի է լրագրողների կորզնա, իհարկե, ես էլ գուցե զբաղվեմ դրանով, 1 տարի հետո, 2 տարի հետո, 3 տարի հետո 2-ի ծրագրերը, բուկլետները եւ քաղաքում տեղի ունեցող փոփոխությունները համեմատել օբյեկտիվորեն, առանց ճաշակի եւ առանց բանի, ինչ անունը, զգացմունքների, վերլուծել, ասել, ահա, այս բանը տեղի չարժվել է, այս բանը չկար, հիմա սա տեղի ունենում է, եւ այլն եւ այլն։ Դրանք շատ կարեւոր մոնիտորինգային գործիքներ են, որոնք ցույց կտան, թե կոալիցիան եղել է հանուն քաղաքի, թե այլ շահերի, թե մի քիչ քաղաքի շահերից, մի քիչ այլ շահերից ելնելով։
ակնհայտորեն կան բաներ, որոնք շատ արագ կարելի է լուծել եւ կարելի է լուծել, կան բաներ, որոնք ծանր խնդիրներ են, դրանք հեշտությամբ կերևան։ Օրինակ փողոցի կենտրոնում առևտուր անելը, հարցը լուծելը, ինչքան է պետք այդ խնդիրը լուծելու համար։ Իմ կարծիքով դրա համար 2 օր է պետք։ Հա, ինչու չի լուծվում, պատմեք։ Հարգելի իշխանություններ, պատմեք ինչի չի լուծվում։ Ես որ լինեի իշխանություն կլուծեի, օրինակ։ Հա, բայց ասենք դուք ինչի չեք լուծում, ասեք ի՞նչն է պակաս։ Ի՞նչ պիտի, սա փոքրիկ օրինակ է, ես խնդրում եմ ուղղակի դա չկենտրոնանալ դրա վրա, բայց դրա վրա դրա նման բազմաթիվ օրինակներ կա։